նախատեսում է քրեակատարողական հիմնարկների օպտիմալացում եւ նոր քրեակատարողական հիմնարկների կառուցում, ինչպես նաեւ արդեն իսկ գործող քրեակատարողական հիմնարկներում հիմնանորոգման աշխատանքների կատարում եւ նաեւ տեխնիկական միջոցներով հագեցնելուն ուղղված գործողությունների կատարում։ Օպտիմալացման տեսանկյունից նախատեսվում է նոր քրեակատարողական հիմնարկի կառուցում, որտեղ կտեղափոխվեն Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկը և դատապարտյալների հիվանդանոց քրեակատարական հիմնարկում պատիժկրող դատապարտյալները, նախատեսվում է Հրազդան քրեակատարական հիմնարկը հիմնարկի դատապարտյալներին տեղափոխել Սևան քրեակատարական հիմնարկ, քանի որ պայմանները բավականին վատար են Հրազդան քրեակատարական հիմնարկի, և նախատեսվում է ապամոնտաժել Գորիս քրեակատարական հիմնարկը և կառուցել նոր քրեակատարական հիմնարկ նախնական պլաններով Խնձորեսկում։ Մենք որպես ԿԿՀ-ներում ամենօրյա ռեժիմով գործունեություն իրականացնող անձինք կարծում ենք, վստահ ենք, որ միայն օրենսդրական դաշտ բերելը, միայն պատժելու այդ պատժողական մոտեցումը չի կարող քրեական ենթամշակույթի դեմ պայքարը արդյունավետ դարձնել, որովհետև դա մի այնպիսի խնդիր է արմատացած տասնամյակներ շարունակ, որ պահանջելու է ավելի համընդգրկուն, համալիր մոտեցում, սկսած վերասոցիալականացման բազմավոլոր ծրագրերից, սկսած քրեակատարողական հիմնարկների աշխատակիցների աշխատանքի ներգրավման չափանիշների նորացումից ավելի արդյունավետ դարձնելուց, սկսած աշխատակիցների աշխատանքային պայմանների ֆինանսական հնարավորությունների, հա, այդ ավելի բարձր շեմ նախատեսելու հիմքերից, դատապարտյալների հետ ամենօրյա ռեժիմով աշխատանքներ տանելու այդ անհրաժեշտությունից, ռիսկերի, կարիքների գնահատում եւ այլն, որը պետք թե ուղեկցվի այս օրենսդրական փոփոխությունների հետ։ Գիտենք, որ կալանավորումը, անձանց կալանավորումը կարող է տևել 5 տարի, 6 տարի, և նրանք նույն ձևով ազատազրկման պայմաններում են լինում, և բնականաբար պետք է նաև որոշակի աշխատանքներ նախատեսել նաև այս խմբի համար, մասնավորապես միգուցե միջոցառումների մեջ ընդգրկվելու առումով կամ աշխատանքներ կատարելու առումով, որովհետև եթե անձի կալանավորումը տևում է օրինակ 5 կամ 6 տարի, դա արդեն հասարակությունից, սոցիումից կտրվելու առումով բավականին ժամանակատար և երկարատև պրոցես է։ Շատ կարևոր է, որպեսզի կոռուպցիայի դեմ պայքարը իրականացվի, նաև քրեակատարողական ծառայողների սոցիալական իրավիճակի բարելավմամբ, այսինքն սոցիալական երաշխիքների նախատեսմամբ, աշխատավարձերի բարձրացման քննարկմամբ, աշխատանքային բավարար պայմանների ապահովմամբ, քանի որ առանց այդ հարցերի հնարավոր չէ ընդհանրապես մտածել կոռուպցիայի դեմ պայքարում, այսինքն միայն օրենսդրական ամրագրումը իհարկե ինքնին բավարար չի հանդիսանա։